Քաղաքական բնույթի որոշում է քաղաքական պատվերի շրջանակներում կայացած իրավաբանությունը այս որոշման մեջ հավասար է 0-ին։ Պարոն Ալիևյան, նախորդ անգամ ասացիք, որ դատարանն անաչառ է քննում կաշկանդվածություն եւ որևիցե ճնշում չեք տեսնում դատարանի վրա։ Այս ամենը հայտարարել որ քաղաքական որոշում է։ Ինչու է անվանում այդ եթե նախորդ որոշումը, որը կայացվեց, բացարձակապես իրավականությունից որևէ առնչություն Ni որոնց յուրաքանչյուրը բավարարել որպես այսպես պարոն Քոչարյանը ասաց։ Ձեր հետաքրքրությունը պարոն Քոչարյանը հերթական անգամ համոզվեց, որ այս գործով ինքը ներկայացնում է քաղաքական հետաքրքրություն։ Նման ինչ-որ ներկայացրեց պարոն, ասաց քաղաքական հետաքրքրություն։ Հիմա էլ արեցին դատավորն է միլիարդ Իսկ հինքերի մասով Անձարն Մխայելյանը կապարեցին այդ ինչ որոշակի ժամանակի ես դա ինչմեն ասում եմ, նաև պաշտոնապես հայտարարում եմ, եւ նաեւ եվրոպական դատարան մեր ներկայացրած դիմումի մեջ մենք այդ մասին զրուցակցում Այդպիսի քննարկումն ենք իրար չենք ունեցել, հնարավոր չէ ասել մինչև մարտի 1-ին կլինի կարգավորման դեպքում, որտեղ չմոռանանք, որ ճարպետ փողոցից ներկայացրած էր դերևս դեկտեմբերի սկզբին, չէ, դեկտեմբերի վերջին ներկայացրած էր ճարպետ փողոց Սամի Քոչարյանի գոլքը ի վերջո մենք կքննենք։ Այդ կանանչին կապված։ Հա, առաջին կանանչին կապված, այո։ Դրա համար հիմա դեռ չասենք պարոն Քոչարյանը որտեղ կգտնվի մարտի 1-ի դրությամբ եւ նաեւ չեմ կարող ասել թե ինչ պլանների կապված։ Պարոն Ալիևյան, նախորդ դատական նիստի ժամանակ դուք ասացիք, որ Ռոբերտ Քոչարյանը պոստֆակտում է տեղեկացել ոստիկանական գործողությունների մասին մարտի 1-ի առավոտյան։ Մինչդեռ Անահիտ Բաղդասարյանը պնդում էր, որ իրենց ժառանգություն խմբակցությունը զանգեր է ստացել Սերժ Սարգսյանից տեղեկություն են ունեցել, որ նման գործողություն է նախապատրաստվում։ Այսինքն ստացվում է այդ զանգը ստացել են Սերժ Սարգսյանից։ Սերժ Սարգսյանը տեղյակ է եղել Ռոբերտ Քոչարյանը ոչ։ Դուք հիմա պատկերացնում եք, եթե ես սկսեմ մեկնաբանել, թե ինչից է տեղակայել պարոն Սերժ Սարգսյանը։ Պարոն Ալիևյան, ներողություն, դուք առաջին ատենի դատարան, հնարավոր է Մեկնարկումների հիմնավորից ներկայացել առաջին դատարաններում եւ առաջին դեպքի հնարավորություն չի կազմել ինքնիվես բառը դրանից Ալմամավորիայից Պարոն Ալմյան, երբ որ հոգում եք կատան 0030 դրամանին, ճիշտնացի ես չեմ։ Չէ, երբ որ մեկտան բանում եք, հողում կատարում եք պարական եւ կայզրային եւ պարական ծառայությունը կանոնը։ Այո, այդպիսի հողումներ կան, շուտով մենք պատրաստում ենք ինտերնետում տեղադրել աննախադասանությունները, իհարկե, այնպես որ նախաքննական գրաֆիկ չբացահայտենք։ Որից բաց երևում է, որ ձեր մատնանշած իրավական ակտի որևէ խախտում չի եղել։ Իսկ հոդվածները կնշեք, հա, կանոնագրքին։ Դե կանոնագրքին կտեղադրենք, դուք կտեսնեք։ Հիմա այս ուղղակի ամիս չասեմ։ Բան ամեն անդամ անգամ ասեցիք, որ բարձրաստիճան սպաների ցուցմունքներ կամ ոչից կծված ծող եք մանրամասն ցուցմունքների հասնումներ ոսկե եւ ոսկերը։ Հենց այն ժամանակվանից էլ արդեն մանրամասն Բայց ցուցմունքների հետ պարոն Քոչարյանը համաձայն է, թե կարծում եք ցուցմունքներում տեղեկություններ կան։ Կան ցուցմունքներ, որոնց հետ մեծ մասամբ ցուցմունքների հետ, մենք ցուցմունքների գովանդակության մասնակցության հետ մենք համաձայն չենք։ Եթե սրանք են առավելագույն ցուցմունքները, որոնք պարոն Քոչարյանը դեպի է համաձայնվում, Գործը նախանձ կուզեինք այդ դասավարությունը հնարավորություններ դուք շատ շուտ տեսնեիք։ Կան ցուցմունքներ, որ կարծում եք ակնհայտ երթիկ են պարունակում, կան ուղղված են։ Կան ցուցմունքներ, կա ցուցմունք, որի մեջ կա որոշակի մի հատված, իհարկե որը նաև հակառակության մեջ է շատ ուրիշ հատվածներ, որը մեր բնականությամբ իրականությանը չի համապատասխանում։ Եվ այդ մարդը ցուցմունքից հետո հավաքանին մեծ պաշտպանի բարձրացում ունեցավ։ Շնորհավորում։ Ժառանգություն կուսակցության անդամ Արմեն Խորհրդականի մասնակցները Խոսքենի Գոփաշինյանի խորհրդականի Դանավարական գործողությունների ակտիվացման համանուն կազմակերպելու գործերի կապակցությամբ իրապետում եք միականացումի մարմնի գործողությունները արել հայտնաբերելու համար Միքայել Հարությունյանի եւ Ասոցիացիայի մշակույթի։ Չէ, այդ մասնույթ որը չի տրամաբանվել ու բանալու։ Անամեն կներ Նիկոլ Փաշինյանի խորհրդականի մասին է որ ասացիք այդ գործողությունների անունտար միանգամից տաննակտային։ Իսկ որ ոլորտում են աշխատում, անկարդակության, ազգային անվտանգության ծառայության վարչապետի։ Շնորհակալություն։